Ողջույն բոլորին, քեզ հետ կրկին ես եմ Լիլիթը ու դու գտնվում ես իմ տեսահալիքում։ Այսօր մենք շարունակում ենք ընթերցել կհանդիպենք բարձունքում գիրքը եւ հասել ենք աշխարհայացք թեմային։ Հիշենք ինչի մասին էր կհանդիպենք բարձունքում գիրքը, ինչ ենք անցել նախորդ թեմաների ընթացքում ու անցնենք առաջ, հա։ Կհանդիպենք բարձունքում մոտիվացիոն գիրք է, որը գրել է Սամվել Աղաջանյանը։ Շատ հետաքրքիր մոտիվացիա է տալիս իր անձնական կյանքից լիքը օրինակներ բերելով, ինչպես նաև հետաքրքիր այլ օրինակներ։ Ինչպես նաև խաղերի կամ առաջադրանքների միջոցով օգնում է հասնել որոշակի նպատակների իրականացման, հա, եւ նաև իր սեփական օրինակով եւս օգնում է հասնել որոշակի նպատակների իրականացման։ Անցած անգամ մենք կարդացինք այն մասին, որ մարդը սովոր է, որ վատով մոտիվացվի, հա, բռնությունով մոտիվացվի, դա պետք է փոխենք դրական մոտիվացիայի։ Օրինակ բերվեց այն մասին, որ մարդը, եթե չի կարողանում գտնել $5000 սեփական բիզնես անելու, ստեղծելու, սկսելու համար, բայց այդ նույն մարդուն, եթե ասես քո բարեկամին պատանդ են վերցրել եւ քեզ պետք է 24 ժամվա մեջ գտնել $15000 գումար, որպեսզի քո բարեկամին, քո հարազատ մարդուն փրկես, ինքը կգտնի այդ $15000, չնայած որ ոչ կապերը կավելանան այդ ընթացքում, ոչինչ չի ավելանա, ուղղակի մոտիվացիան է ավելի ուժեղ դառնում։ Երկրորդ բանը, որ մենք անցանք, դա հաջողության խորհրդանիշներ, թե ինչ էր հաջողությունը, թե ինչպես կարելի էր հասնել։ Այդտեղ մենք ստացանք առաջադրանք, հետաքրքիր առաջադրանք 10-60, այսինքն 60 օրվա ընթացքում գտնել մարդ, ում կարելի է ամեն օր նույն ժամին գրել, թե ինչ ես արել դու այդ օրը եւ ինչ ես ստացել դու այդ օրը, հա, ու դա քեզ կբերի, կմոտեցնի դեպի քո նպատակին։ Երրորդը, որ մենք անցանք, դա հսկաների աշխարհում էր, քանի որ մենք ապրում ենք Հայաստանում, մեզ համար նորմալ է մի քանի $1000 աշխատելը, դա արդեն շատ է, հա, ճոխություն է։ Ու մենք մեզ հսկա ենք զգում այդ դեպքում, բայց հիշենք, որ մենք այս պահին ապրում ենք լիլիպուտների աշխարհում, քանի որ աշխարհում գոյություն ունեն շատ միլիոնավոր միլիոնատերեր, իսկ մենք մեզ համեմատում ենք ավելի ցածր, հա, ֆինանսական աստիճան ունեցող մարդկանց հետ։ Եվ վերջին մասը, որ մենք ընթերցեցինք, դա մեր ներքին ձայնի հետ էր կապված, քանի որ մեր ներքին ձայնը սովորություն ունի ալարկոտ լինելու ու վախեցող լինելու, այդ իսկ պատճառով մենք պետք է սովորենք քիչ-քիչ լռեցնել մեր ներքին ձայնը եւ չթողնել, որ ինքը մեզ կառավարի, այլ հակառակը մենք կառավարենք մեր ներքին ձայնը։ Օրինակ բերվեց Սամվելի իր ընկերոջ օրինակն էր բերում, որ երբ որ իր ներքին ձայնը իրեն ասում էր արի մի գլանակ ծխի, հա, ծխելը թողնելու հետ կապված, նա ոտքով բարձրանում էր դիմացի սարը եւ իջնում էր։ Այդ մասին կարող եք դիտել, ամբողջը կարող եք դիտել իմ նախորդ վիդեոյի ընթացքում, որի ընթացքում մենք դա կարդացել ենք։ Իսկ այժմ շարունակում ենք աշխարհայացք թեմայից։ Հաջողության եւ երջանկության քո գրավականը աշխարհայացքդ է։ Աշխարհայացքից շնորհիվ դու կարող ես մեծ ազդեցություն ունենալ դիմացիների վրա, որի արդյունքում հաղթանակներդ կտրվեն մի քանի անգամ ավելի արագ ու հեշտ։ Բացատրեմ օրինակով։ ԱՄՆ-ում գործում էր զինվորների կյանքի ապահովագրություն, որտեղ զինվորը ապահովագրելով իր կյանքը պետության կողմից տրվող գումարից մոտ 10 անգամ ավելի գումար էր ստանում իր հետ ինչ-որ բան պատահելու դեպքում։ Բոլոր ապահովագրական կազմակերպություններն ունեին մի հիմնական խնդիր։ Նրանք չէին կարողանում համոզել զինվորներին, որ կյանքի ապահովագրությունը անհրաժեշտ է։ Զինվորները չէին ցանկանում ապահովագրել իրենց կյանքը, քանի որ այդ պարագայում ստիպված կլինեին կատարել տարեկան վճարում։ Կար մի ընկերության աշխատակից, որը ռեկորդային թվով զինվորների էր ապահովագրում։ Եթե բոլորին մի քանի ժամյա խորհրդատվության արդյունքում հաջողվում էր ապահովագրել 20 մարդուց ընդամենը մեկին, ապա այդ աշխատակցի մոտ իրավիճակը այլ էր։ Նրա հանդիպումները տևում էին 20 րոպե եւ վերջում 20 մարդուց 19-ը ցանկություն էին հայտնում ապահովագրվելու։ Մի անգամ այդ աշխատակցին հարցրին, թե որն էր նրա հաջող գործարքների պատճառը։ Ինչպես է նա համոզում զինվորներին, որ վճարեն ու ապահովագրեն իրենց կյանքը։ Նա պատասխանեց. Ես հանդիպման ընթացքում ընդամենը մեկ հարց եմ տալիս։ Ասում եմ, փաստն այն է, որ եթե ապահովագրված չես, ապա քո մահանալու դեպքում պետությունը ընտանիքիդ վճարում է $50,000։ Իսկ եթե ապահովագրված ես,
$500,000։ Հիմա ինչ ես կարծում։ Մեր բանակն առաջինը որ զինվորին կնախընտրի ուղարկել ամենաթեժ ու ամենավտանգավոր կետերը։ Պարզ է, որ նրանց ում կյանքն արժի $50,000։ Զինվորին ցույց եմ տալիս այն կրկնակի շահը, որը ունենալու է ապահովագրվելու դեպքում։ Առաջին, այն որ պետությանը ձեռնատու չէ $500,000 արժողությամբ զինվորին ուղարկել թեժ կետերը։ Երկրորդը այն, որ եթե իր հետ հանկարծ ինչ-որ բան էլ պատահի, ապա գոնե ընտանիքը ապահովված կլինի, քանի որ պետությունից կստանա $500,000 եւ ոչ թե $50,000։ Սա պարզօրինակ է, թե ինչպես ազդելով դիմացինի աշխարհայացքի վրա շատ հեշտ ու առանց հավելյալ բարդությունների կարելի է հաջող գործարք կատարել։ Շահավետ թե քեզ, թե այն զինվորի համար, որը որոշում է ապահովագրել իր կյանքը։ Ընտանիքում թե աշխատանքում մարդկանց հիմնական սխալներից մեկն այն է, որ ժամանակ են ծախսում, որպեսզի համոզեն կամ ստիպեն դիմացինին եւ վերջում էլ զարմանում են, որ արդյունքը համարյա զրոյական է։ Փոխարենը կարելի է օգտվել դիմացինի աշխարհայացքը փոխելու մարտավարությունից։ Իդեպ նշեմ, որ այս մարտավարությունը արդյունավետ է ամեն իրավիճակում։ Կլինի աշխատանք, ընտանիք, թե մեկ այլ տեղ։ Շատ հաճախ կամա թե ակամա մենք օգտվում ենք դրանից։ Բերեմ ծնողի օրինակը։ Երեխան ուզում է լողալ լողավազանում։ Մայրը փորձում է համոզել, որ գնան ծովափ, եւ նա այնտեղ լողա։ Երեխան չի ուզում եւ սկսում է լաց լինել։ Ինչ է կարծում։ Ինչ կարելի է անել այս դեպքում, որպեսզի երեխան ինքը ցանկություն հայտնի ծովափ գնալու։ Մի պահ մտածեք հարցի շուրջ, հետո նոր շարունակեք կարդալ։ Այս իրավիճակում մայրը կարող է օգտվել աշխարհայացքի մարտավարությունից եւ հուշումներ անել, ինչն էլ կփոխի երեխայի տրամադրվածությունը։ Կարող է առաջարկը այլ կերպ ձևակերպել, ասելով, թե արի գնանք ծովափ, համ դելֆիններին կտեսնես, համ էլ կլողաս։ Ահա եւ վերջ։ Սա լսելով երեխան ծովափ գնալու գաղափարի մեջ կտեսնի կրկնակի շահ, դելֆիններին տեսնել եւ լողալ։ Յուրաքանչյուր մարդու աշխարհայաց կարելի է փոխել մի պարզ հարցով կամ առաջարկով, բայց մինչ կսկսենք օգտվել այս մարտավարությունից ու փոխել դիմացինի աշխարհայացքը, նախ հարկավոր է հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնում այն եւ ինչ վիճակում է մեր սեփական աշխարհայացքը։ Աշխարհայացքը նման է լաբիրինթոսի, որը մեր գլխի մեջ է։ Բոլորիս լաբիրինթոսները տարբեր են թե չափերով, թե փակուղիների քանակով, թե դրանց պատերի հաստությամբ։ Մեկի լաբիրինթոսը մեծ է, ունի բացահայտված բազմաթիվ ուղիներ ու սենյակներ, որոնցով անցնելու ընթացքում կարելի է միշտ մի նոր բան հայտնաբերել։ Ճանապարհներին հանդիպում են փակուղիներ, բայց եւ կան բազմաթիվ այլ ճանապարհներ, որոնց միջոցով կարելի է շրջանցել այդ փակուղիները։ Կան պատեր, որոնք թղթի պես բարակ են։ Միայն արտակուստ են այդ պատի նման, բայց եթե փորձես քանդել այն, ապա դա վայրկյանների հարց կլինի։ Մեկ այլ մարդու դեպքում լաբիրինթոսը այնքան փոքր է, որ բաղկացած է ընդամենը 1 սենյակից ու 4 պատից։ Ու չնայած այդ 4 պատն էլ թղթի չափ բարակ են, մարդը երբեք չի էլ փորձում քանդել դրանք ու ամբողջ կյանքն անցկացնում է այդ 4 պատի մեջ։ Ու դա է հիմնական պատճառներից մեկը, երբ երկու տարբեր չափերի լաբիրինթոսներ ունեցող մարդիկ հանդիպում են, ու մեկ սենյականոց լաբիրինթոս ունեցողը սկսում է բողոքել, որ ամեն ինչ շատ վատ է, չկան պայմաններ, չկա առաջ գնալու հնարավորություն, ամեն ինչ սուտ է ու չկա հաջողության հասնելու ճանապարհ։ Ու կա միայն բախտ, որը մեկին ժպտում է, մյուսին ոչ։ Դու էլ այդ մարդուն լսելուց հետո փորձում ես նրան հասկացնել, որ նա ընդունակ է փոխելու ամեն ինչ, որ նա էլ կարող է հաջողության հասնել ու որ ամեն ինչ դեռ առջևում է։ Եվ դու դա ասում ես, քանի որ քո ուղեղում եղած լաբիրինթոսը ունի բազմաթիվ ուղիներ ու չբացահայտված սենյակներ։ Դու փորձում ես քո քարտեզի օգնությամբ նրան տանել դեպի նորը, ցույց տալ փակուղիները, շրջանցելու ուղիները։ Բայց քանի որ նրա լաբիրինթոսը 1 սենյականոց է եւ 4 կողմը միայն պատերն են, նա անընդհատ բախվում է պատին։ Դու տեսնում ես ճանապարհ, իսկ նա տեսնում է պատ։ Դու տեսնում ես ելքը, այն դեպքում, երբ այդ ելքը նրա քարտեզի վրա բացակայում է։ Միակ ձևը, որի միջոցով կարող ես ազդել նրա աշխարհայացքի ու լաբիրինթոսի վրա, այն է, որ փորձես կոտրել 4 պատերից գոնե մեկը, որի արդյունքում կմեծանա նրա լաբիրինթոսը, կավելանա նրա հավատը, կծնվի նոր հույս։ Հաջորդ անգամ, երբ ինչ-որ բարեկամի կամ ծանոթի հետ վեճի բռնվեք, հիշեք լաբիրինթոսների մասին։ Համաձայն եք, որ ծրագրավորումը ավելի լավ գործ է, քան արևածաղիկ վաճառելը։
Իսկ գիտեիք, որ Հայաստանում միջին ծրագրավորողը աշխատում է ամսական մոտ 300,000 դրամ։ Բայց հենց նույն Հայաստանում կան արևածաղիկ ներմուծողներ, որոնք ամսական ունենում են ավելի քան 20 միլիոն դրամի եկամուտ։ Հիմա կասեք, որ դուք մտածեցիք դրսում արևածաղիկ վաճառելու գործի, այլ ոչ թե ներմուծման մասին։ Դուք հասկացաք այն, ինչ ընդունված է հասկանալ, ինչը առաջին հերթին անցնում է մեծամասնության մտքով։ Աշխարհայացքի մեծ լինելը օգնում է, որ տեսնենք ավելին, քան մնացածն են տեսնում, քանի որ արևածաղկի վաճառքը սկսվում է օրական 1 բաժակից մինչև 1 տոննա։ Այստեղից հետևություն. վատ կամ լավ գործ գոյություն չունի։ Դա միայն աշխարհայացքի հարցն է։ Սովորաբար մարդիկ նայում են իրերին, տեսնում են իրեր։ Օրինակ, նայում են հեռուստացույցին, տեսնում են հեռուստացույց, նայում են հագուստին, տեսնում են հագուստ։ Գործարարների համար իրականությունը մի փոքր այլ է։ Նրանք նայելով իրերին տեսնում են հնարավորություն շահույթ ունենալու, հնարավորություն ավելի լավն արտադրելու, ինչպես մի օր բոլոր փոքր միկրոչիպերը տեսնում էին որպես միկրոչիպ, իսկ Ստիվ Ջոբսը տեսավ դրա մեջ հնարավորություն։ Կոմֆորտ զոնա։ Արտահայտություն, որ այսօր ամեն քայլափոխի կարելի է լսել տարբեր մարդկանցից։ Չնայած այն փաստին, որ կոմֆորտ զոնայից դուրս գալու գաղափարներից խոսողներից շատերը ուղղակի լսել են, որ դա օգնում է հասնելու հաջողության, բայց թե դա ինչ է ու ինչ է կատարվում այնտեղից դուրս գալու ընթացքում ու վերջում, շատերը անգամ պատկերացում չունեն։ Կփորձեմ ներկայացնել գործընթացը իմ կյանքի օրինակով։ 2014 թվականի սեպտեմբերն էր։ Նարայի հետ 15 օրով Դուբայում էինք, որից 10 օրը հանգստացանք, իսկ մյուս 5 օրը գիշեր-ցերեկ մասնակցում էինք սեմինարի։ Քանի որ մինչ այդ հասկանալով, որ լճանում ենք ու հայտնվել ենք կոմֆորտ զոնայում, որոշեցինք մի կլորի գումար ծախսել ու մասնակցել մի սեմինարի, որտեղ հավաքվել էին խոսնակներ ու մասնակիցներ ավելի քան 100 երկրից։ Սեմինարի ընթացքում տեղեկացա, որ մի քանի օր ավել մնալով հնարավորություն ունեմ մասնակցելու եւս մեկ շատ լուրջ սեմինարի, որի վերջում հանձնելու եմ քննություն ու բարձր արդյունքների դեպքում կստանամ միջազգային էլիտ լիդերի սերտիֆիկատ։ Քննությանը մասնակցելու էին 200 մարդ աշխարհի տարբեր երկրներից եւ նրանցից մի 10 ամենահաջողակներն էին ստանալու էլիտ լիդերի կոչում։ Մրցակցություն եւ էլիտ լիդերի կոչում ստանալու միտքը ինձ այնքան ոգևորեց, որ հենց այդ պահին պատրեցի ինքնաթիռի տոմսը եւ գնեցի մեկ այլ տոմս մի քանի օր ավել մնալու համար։ Նարային եւ ընկերներիս ճանապարհեցի Հայաստան եւ կպա գործին։ Կար այդ մի քանի օրը, կար քննություն եւ կայի ես, այդ պահին ուրիշ ոչինչ գոյություն չուներ իմ գլխում։ Մի քանի օր անց եղավ երկար սպասված քննությունը, որը իդեպ շատ ավելի բարդ էր, քան ես պատկերացնում էի։ Ունեինք 2 ժամ ժամանակ եւ մի քանի 100 հարց, որոնց հարկավոր էր պատասխանել այդ ընթացքում։ Քննության վերջում մեզ տեղեկացրին, որ արդյունքների մասին մեզ տեղյակ կպահեն մոտ 10-15 օր անց։ Ես վերադարձա Հայաստան։ 2 շաբաթ անց զանգ ստացա։ Ինձ ասացին, որ ես անցել եմ էլիտ լիդերի սերտիֆիկացիան եւ կարող են փաստաթուղթ ինձ ուղարկել փոստով 1 ամսվա ընթացքում, կամ կարող եմ ստանալ այն 2 շաբաթից Ստամբուլում անցկացվող սեմինարի ժամանակ։ Այդ պահին իմ ոգևորվածությունը այնքան մեծ էր, որ ասացի, թե կգամ Ստամբուլ եւ ինքս կվերցնեմ այն։ Հաջորդ մի քանի օրվա ընթացքում օնլայն գնեցի Ստամբուլում անցկացվող սեմինարի մասնակցության տոմսը, գնեցի Թբիլիսիից Ստամբուլ ինքնաթիռի տոմս, որպեսզի մի փոքր ավելի մատչելի ստացվի, եւ 2 շաբաթ անց արդեն Ստամբուլում էի։ Սեմինարն անցկացվելու էր 3 օր։ Առաջին օրն անցավ, երկրորդ օրը պատվավոր ձևով ինձ հանձնեցին իմ սերտիֆիկատը։ Մնացել էր ընդամենը 1 օր, որ ավարտվեր սեմինարը եւ ես հաղթանակած վերադառնայի իմ իրականացված նպատակով։ Վերջին ժամերն էին։ Նստած լսում էի խոսնակներին ու նշումներ անում, երբ մի երիտասարդ դուրս եկավ բեմ։ Տաջիկստանից էր, բայց աշխատում էր Ռուսաստանում։ Նա պատմեց, թե ինչպես է լքել իր երկիրը եւ տեղափոխվել Ռուսաստան, որպեսզի իր ընտանիքի հացի փողը վաստակի։ Պատմեց, թե կոմֆորտ զոնայից դուրս գալը ինչքանով նպաստեց իր զարգացմանը եւ ինչպես 3 տարի քրտնաջան աշխատանքի արդյունքում սկսեց աշխատել $1 միլիոն։ Այդ պահին նրա խոսքերը այնպես կպան սրտիս, այնպես ազդեցին ինձ վրա, որ սերտիֆիկատի ու հաղթանակի զգացողություններս տեղում անհայտացան ու կարծես արժեզրկվեցին։ Այդ պահին ինչ-որ բան կատարվեց գլխումս, եւ ես ինքս ինձ նետեցի եւս մեկ մարտահրավեր։ 3 ամսվա ընթացքում ես ինձ դուրս եմ շպրտելու կոմֆորտ զոնայից
Կարևոր չէ թե որ ուղղությամբ, կարևոր է որ հաջորդ 3 տարում աշխատեմ իմ միլիոնը։ Այդ պահին միակ երաշխիքը, որ դա ինձ կհաջողվի, այն էր, որ եթե Տաջիկի մոտ ստացվել է, ուրեմն ինձ մոտ էլ կստացվի։ Մինչև Հայաստան գալս որոշեցի ապահովության համար տեսանյութ նկարել, որ եթե մի քանի օր անց հանկարծ ոգևորվածությունս թուլանա, ետ գնալու ճանապարհ չունենամ։ Տեսանյութի մեջ ես հստակ ներկայացրեցի որոշումս, որ 3 ամսվա ընթացքում լքում եմ Հայաստանը ու գնում եմ հարստության հետևից, ինչպես արեց Պաուլո Կոելյոյի գրքի հերոսը Սանտիագոն։ Այս տեսանյութը ուղարկեցի մոտ 30 հոգու, իմ ընկերներին ու բոլոր նրանց, ովքեր այդ պահին ինձ համար հեղինակություն էին, որոնց խոստանալու ու խոստումիցս հենց կանգնելու դեպքում ամոթից գետինը կմտնեի։ Վերադարձա Հայաստան ու գիտեի, որ ունեմ ընդամենը 3 ամիս ժամանակ, որ հասկանամ, որ ուղղությամբ եմ գնալու ու որն է նախնական պլանս։ Վաճառեցի ավտոտնակներիցս մեկը, քանի որ մինչ այդ ունեցածս $10,000 արդեն հասցրել էի ծախսել Դուբայի ու Ստամբուլի սեմինարների վրա։ 2015 թվականի հունվարն էր։ Ես Կազբեկիսարի վրա էի ու շուրջ բոլորը ձյուն էր, գնում էի Պիջիգորսկ։ Դեռ չգիտեի ում հետ եւ ինչպես եմ անելու, չունեի ոչ մի ծանոթ այդ քաղաքում։ Միակ բանը, որ գիտեի, այն էր, որ նվազագույնը 1 տարի հանձնվել չկա, նվնվալ չկա ու պայքարելու եմ առավելագույն ուժով։ 1 տարվա ընթացքում իմ ամենամեծ ձեռքբերումն այն էր, որ հասկացա, թե ինչ է դուրս գալ կոմֆորտ զոնայից։ Դա զգացի մարմնիս ամեն մի բջիջով։ Եվ քանի որ ոչ մեկին չէի ճանաչում այդ քաղաքում, առաջին ամիսներին ամեն օրս անցնում էր միայնակ եւ մի տեսակ դատարկ։ Այդ ընթացքում կյանքը ստիպեց, որ ամեն օր գծեմ հաջորդ օրվա ծրագիրս եւ օրս լցնեմ տարբեր անելիքներով։ Կոմֆորտ զոնայից դուրս չկային այն մարդիկ, ովքեր Հայաստանում եղած ժամանակ խլում էին ժամանակս։ Չկային ոչ օգնողներ, ոչ խանգարողներ։ Չկային զբաղված եմ, խառն եմ, ժամանակ չունեմ պատճառաբանությունները, քանի որ ունեի լիքը ժամանակ եւ ոչ միտեղ չունեի գնալու։ Կամ եթե շատ ուզեի, ոչ ոք ինձ չէր սպասում։ Այդ ընթացքում հասկացա, որ երբ կոմֆորտ զոնայում էի, միշտ նույն ռոբոտացված process-ի միջով էի անցնում, անընդհատ նույն բանը։ Իսկ կոմֆորտ զոնայից դուրս ամեն ինչ սկսում է 0-ից։ Նոր փորձառություն, նոր գրաֆիկ, նոր մարդիկ, նոր զգացողություններ։ Կար եւս մեկ փաստ, որ հստակ ցույց էր տալիս, թե ինչպես է ստացվում, որ մարդիկ կոմֆորտ զոնայից դուրս գալով հաջողության են հասնում։ Դա այն զգացողությունն է, երբ լինելով կոմֆորտ զոնայից դուրս, հայտնվում ես այնքան անկոմֆորտ իրավիճակում, որ այդ պահին պատրաստ ես ամեն ինչ անելու, արագ հաջողություններ գրանցելու, ստանալու ստացված արդյունք, միայն թե հնարավորինս շուտ դուրս գաս այդ իրավիճակից։ Ու քանի որ ես շատ էի կարոտում Հայաստանը, ասեմ ավելին ընդհանրապես չսիրեցի Ռուսաստանը, ստիպված էի որոշում կայացնել ու արագացնել process-ը։ Օրական մի քանի հանդիպման փոխարեն ունենում էի մի քանի տասնյակ հանդիպումներ։ Ամեն ազատ րոպե ծախսում էի անելիքներիս վրա, ու միակ միտքը, որ անընդհատ պտտվում էր գլխումս, այն էր, որ արագ աշխատեմ միլիոնս ու դուրս գամ այս դժոխքից։ Իդեպ, որպեսզի թյուր կարծիք չձևավորվի, թե նեղվում էի վատ պայմանների պատճառով, ասեմ, որ այնտեղ ապրում էի կենտրոնի էլիտար բնակարանում, ունեի թանկարժեք մեքենա ու գումար։ Այդ ընթացքում այնքան էի արագացրել իրադարձությունների տեմպը, որ կարծես հեռակառավարման վահանակով կադրերն առաջ էի տալիս, մոտ 10 անգամ արագացված։ Վստահ եմ, որ շատերիդ հետաքրքրում է, թե ինչ ֆինանսական ձեռքբերումներ ունեցա այդ տարում։ Ասեմ, որ այդ տարվա ընթացքում աշխատեցի $0, ոչ մի ֆինանսական շահույթ չունեցա, սակայն մեկ տարվա ընթացքում ծախսեցի մոտ $15,000։ Փոխարենը ձեռք բերեցի մեծ կապեր, իսկ եթե ավելի կոնկրետ, շփվեցի մոտ 300 գործարարի հետ, որոնցից շատ բան սովորեցի։ Ընկերացա տասնյակ մարդկանց հետ, որոնք այսօր մեծ դեր են խաղում իմ կյանքում։ Ի վերջո այն, որ այսօր կա 10 նպատակ 60 օրում նախագիծը, հենց այնտեղ լինելու արդյունքն է։ Քանի որ հենց այդ ընթացքում էր, որ Նառան մի գիշերվա մեջ որոշում կայացրեց եւ մի կողմ դնելով բոլոր գործերը, տոմս գնեց եւ 10 օրով եկավ Ռուսաստան, որպեսզի կիսվի իր ոգևորությամբ ու պատմի իր գաղափարի մասին։ Բազմաթիվ արկածների ու խոչընդոտների միջոցով անցնելուց հետո նա տեղ հասավ։ Սրճարանում նստած սուշի էինք պատվիրել, դրսում անձրև էր գալիս եւ այդ ընթացքում նա ոգևորված պատմում էր, որ ուզում է գրանցենք ու այն անցկացնենք աշխարհի տարբեր երկրներում։ Ու այդ օրվա քննարկման արդյունքում որոշվեց վերջնաժամկետ դնել եւ աշխատել նախագիծը կատարելագործելու ուղղությամբ։ Վերադառնանք կոմֆորտ զոնայի թեմային։
Ուզում եմ նշել, որ նաև շատ հետաքրքիր է, երբ կոմֆորտ զոնայից դուրս ես գալիս ու դեռ չես հասցրել հարմարվել, իրավիճակը քեզ շպրտում է մեկ այլ տեղ։ Ինչպես իմ դեպքում էր սկզբում Դուբայ, հետո Քննության, հետո Ստամբուլ, հետո Ռուսաստան եւ վերջում նորից Հայաստան։ Եվ այդ ամբողջ ընթացքում դեպքերն այնքան արագ են զարգանում։ Դա վերաբերվում է թե հաջողություններին, թե անհաջողություններին։ Եվ արդյունքում մեկ տարվա ընթացքում ունենում ես այնքան զգացողություններ, որ կոմֆորտ զոնայում զգալու համար կպահանջվեր 10 տարի։ Կոմֆորտ զոնայից դուրս սովորում ես եւ հասկանում ես այն, ինչը պիտի հասկանայիր ապագայում, այսինքն դու քեզ համար ստեղծում ես ժամանակի մեքենա եւ քեզ տեղափոխում ապագա։ Նշածներիցս բացի բազմաթիվ այլ գործոններ էլ կան, որոնք կարող են ազդել կոմֆորտ զոնայից դուրս գալուց հետո արագ հաջողության հասնելու համար։ Okay. Մի հատ էլ կարդանք, մի ենթավերնագիր էլ կարդանք եւ այսօր սահմանափակվենք այսքանով։ Էվոլյուցիա։ Միլիոնավոր տարիներ առաջ մեր նախնիները ամենաթույլ արարածներից էին ամբողջ կենդանական աշխարհում։ Քանի որ ի տարբերություն մյուս կենդանիների, մարդը չէր կարողանում շատ արագ վազել, չուներ մեծ երախ եւ ժանիքներ, չուներ ամուր ճանկեր կամ թույն։ Մարդը շրջապատված էր վտանգավոր եւ արագավազ կենդանիներով։ Այդ իսկ պատճառով, երբ նա դուրս էր գալիս ծնունդ հայթայթելու, շատ հաճախ հենց ինքն էր դառնում ինչ որ գիշատիչի կեր։ Նախամարդը ամեն վայրկյան վտանգի մեջ լինելով հիմնականում սնվում էր հատապտուղներով, միջատներով եւ սատկած կենդանիների լեշով։ Չնայած այն բանին, որ մարդը վերացման եզրին էր, նա կարողացավ գոյատևել ու զարգանալ։ Անցան հազարամյակներ, եւ ժամանակի ընթացքում հենց մարդը դարձավ երկրագնդի ամենահզոր կենդանին, որը մի ժամանակ մյուս կենդանիների համար սնունդ էր։ Ու ամենահզորը դարձավ ոչ թե այն պատճառով, որ օրգանիզմը սկսեց թույն արտադրել, ժանիքները մեծացան կամ ճանկերը ամրացան, այլ այն, որ ի տարբերություն մյուս կենդանիների, մարդը զարգացրեց իր միտքը այնքան, որ վերածեց զենքի։ Իսկ ինչ եք կարծում։ Եթե երկրագնդի ամենաթույլ կենդանիներից մեկը, որը վերացման եզրին էր, կարողացավ շարունակել զարգանալ եւ իր մտքի շնորհիվ դառնալ երկրագնդի ամենահզորը, ապա ժամանակակից մարդը չի կարող ավելին, քան որ մինչ այժմ կյանքի օրենքները մնացել են նույնը, համարյա ոչինչ չի փոխվել։ Հիմա էլ ամենաուժեղ զենքը միտքն է։ Միգուցե ժամանակակից աշխարհում, որտեղ հանդիպում ես բազմաթիվ հարուստ մարդկանց, մեծ կապեր ունեցողների կամ չարացած գազանների կենսակերպով ապրողների, քեզ զգում ես ինչպես նախամարդը էվոլյուցիայից առաջ, բայց հիշիր, որ դիմացինի փողը ուղղակի ժանիք է։ Մյուսի կապերը նրա արագությունն են, երրորդի չարությունը ուղղակի թույնն է, եւ դու ունես հնարավորություն զարգացնելու միտքդ, որպեսզի գոյատևես եւ մի օր ինքդ դառնաս հզոր։ Քանի որ խոսեցինք նախամարդուց, ուզում եմ նաեւ հիշեցնել, որ հազարավոր տարիներ առաջ մարդիկ չեն եղել այնքան խելացի, որքան ժամանակակից մարդն է։ Չեն ունեցել այն ամենը, ինչ ունի ժամանակակից մարդը, բայց նպատակը եւ հաջողությունը նույնն են մնացել։ Ժամանակին վայրի ցեղերը դուրս են եկել որսի, ունենալով հստակ նպատակ, որս արած վերադառնալ տուն։ Բայց միայն հաջողակներն են, որ տուն չեն վերադարձել այնքան ժամանակ, մինչև որս չեն արել։ Շատերը մահացել են սովից, քանի որ հանձնվել են որսի ընթացքում եւ դատարկ են վերադարձել տուն։ Այսօր էլ կարելի է տեսնել մարդկանց, ովքեր ելնում են որսի։ Ուժեղները բացի առօրյա սնունդից, ոգևորված իրենց առաջ նպատակ են դնում ձեռք բերելու տուն, մեքենա եւ շատ այլ նյութական բաներ։ Իսկ թույլերի համար անգամ իրենց սեփական ընտանիքի բարեկեցիկ կամ կուշտ կյանքը լուրջ պատճառ չէ, որպիսի ոգեշնչված պայքարեն ու ապահովեն իրենց ընտանիքի նորմալ կեցությունը։ Վերջում կասեմ ընդամենը մեկ բան. ամեն օրդ ապրիր հաջողակ որսորդի մտածելակերպով։ Այսօր էլ շատ հետաքրքիր նյութեր կարդացինք, ընդամենը երկուսը, բայց ինձ շատ հետաքրքիր էր, հա, հաջողության բանաձևերը, աշխարհայացքը, կոմֆորտ զոնայից դուրս գալը եւ էվոլյուցիան։ Դե ինչ, կշարունակենք կարդալ այս գիրքը մինչև վերջ, կհանդիպենք բարձունքում եւ կհանդիպենք իմ մյուս վիդեոներում։ Ձեզ շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք։ Ես Լիլիթն եմ ու ուրախ եմ, որ դուք գտնվում եք իմ տեսա ալիքում։ Կհանդիպենք իմ հաջորդ վիդեոներում։